Bonjour tout le monde, moi c'est Jasmine. Donc dans cette vidéo, je vais vous parler de mon expérience car ça fait 6 ans que j'habite au Canada, surtout à Montréal. Բարև բոլորին, իմ անունն է Jasmine, այս վիդեոն ես կպատմեմ իմ մասին, ով արդեն 6 տարի է բնակվում է Կանադայում, հատկապես Մոնրեալում. Donc ça va, comme je vais vous parler en arménien et en français pour que vous puissiez me comprendre. Peut-être que խոսեմ ֆրանսերեն եւ հայերեն, որպեսզի դու ինձ շատaf հասկանաք. Donc, on commence. Donc, comme j'avais mentionné déjà que ça fait 6 ans que j'habite au Canada, j'ai appris la langue française qui est devenue ma langue maternelle actuellement parce que je communique plus en français que l'arménienne. Ուրեմն ես ինչպես առաջ ես ապրում եմ Կանադայում 6 տարի եւ ֆրանսերեն սովորելուց հետո իմ լեզուն դարձավ ֆրանսերենը ոչ թե հայերենը, դրա համար շատ կներեք իմ հայրենի համար. Donc, c'est ça. Et je fais mes études en hôtellerie et en restauration au Collège de la Salle. Ուրեմն ես սովորում եմ Collège de la Salle-ում, որտեղ սովորում եմ hotel management, կներեք հայերենից համար, որ չգիտեմ. Donc, puis, c'est ça. Mais tout d'abord, j'aimerais bien mentionner que quand je suis arrivée au Canada, je parlais même pas un mot en français, je parlais comme je disais juste bonjour, c'est tout. Ուզում եմ նշել, որ երբ որ ես ժամանեցի Կանադա, ես չէի խոսում ոչ մի բան ֆրանսերեն, մենակ գիտեի մենակ bonjour, որ նշանակում էր ողջույն. Donc ça m'a pris du temps pour apprendre, ça m'a pris quand même 3 ans, mais je trouve ça agréable parce que quand même, comme je me sens bien intégrée dans la société québécoise, canadienne, donc j'ai pas de problème avec ça. Ուրեմն դա ինձ տևեց 3 տարի, որ սովորեմ, դա բավական ժամանակ էր, որ ինձ տրամադրվեց, որպեսզի ես ինձ լավ զգամ, ինտեգրվեմ Կանադայի շրջապատին եւ կարողանամ տիրապետել լեզվին ոնց որ բոլորը. Donc, il y a un point très important pour moi que j'aimerais bien mentionner dans cette vidéo, tel que quand une personne arrive au Canada, il pense qu'il peut ramener toutes ses habitudes de sa vie où il a vécu dans son pays, mais malheureusement, ça ne fonctionne pas ici. Ուզում նշել մի շատ կարևոր կետ, որ ովքեր որ ժամանում են Կանադա, նրանց թվում է, որ պետք է իրենց հետ բերեն այդ կարևոր կետերը, այդ կարևոր կյանքի ապրելակերպը, որ ունեցել են իրենց երկրներում, բայց դա այդպես չէ, որովհետև դու չեք կարող այդ նման ձևով ինտեգրվել Կանադայի ապրելակերպին. Je ne suis pas un prof du tout, je ne vais pas vous guider tout ce qu'on doit faire, tout ce qu'on doit éviter. Non, c'est pas, je ne veux pas faire ça du tout. Mais en fait, je vais vous parler de mon expérience, de ma vie comme citoyenne canadienne depuis 1 an et ma vie comme immigrante depuis 6 ans. Ես երբեք չեմ արել դասախոս, չմեկի դաս տամ, ասեմ ինչ որ պետք է անեք, ինչ որ պետք չի անեք, բայց ուզում դες պատմեն ինչը որ ես եմ ամնեցել այս 6 տարվա ընթացքում որպես Կանադայի քաղաքացի եւ որպես immigrant. Donc c'est ça. Tout ce que j'ai évité de rester avec ma communauté. Juste c'est pas la question que je les aime pas ou il y a quelque chose qui ne marche pas entre moi et eux, mais la raison que j'ai pas fait ça parce que je voulais apprendre. Je voulais m'intégrer avec les Québécois, les Canadiens et les autres personnes. Donc c'est ça. Չի բանը, որ ես ուզում նշել, դա այն էր, որ ես չէի նախընտրում մնալ հայրի շրջանակում, պահպանել իմ հայությունը այդպես ասած, ես փորձում էի ինտեգրվել, սովորելով ֆրանսերեն, հանդիպելով կանադացիների, քեբեկուա եւ այլ բժշկի ներկայացուցիչների։ Չնայած վստահ եմ, որ բոլորից դատում եք հիմա այս ներկապահին, շատ միգուցե շատ մտահղացումներ ունեք, որ սխալ եմ արել, բայց ամեն մարդ իր կյանքն է որոշում. Donc je pense que surtout dans ma communauté, il y aura des gens qui vont me dire oh t'as mal fait ça, mais quand même c'est pas votre vie, c'est ma vie. J'ai pris des décisions pour moi, mais actuellement je me sens très bien. Pour bien comprendre ma situation, je vais vous donner juste un exemple. La fille qui est arrivée ici au Canada, qui s'appelle Jasmine, elle parlait pas du tout français. Elle parlait un peu anglais. Elle essaie de se débrouiller en anglais pour que les gens la comprennent, pour qu'elle ait d'aide. Bien sûr, il y avait des gens qui ont l'aidé énormément. Je les remercie énormément. Surtout ma communauté. Je suis pas du tout contre
vous donc ուրեմն ուզում եմ ասել որ ուզում եմ համատել ինձ Ալաջև հիմա այն աղջիկով որ եկավ ստեղ ու չէր խոսում ընդհանրապես ֆրանսերեն փորձում են ոնց հասկացնել անգլերենով բայց չէր ստացվում շատ կային մարդիկ հայր ովքեր ինձ օգնեցին որ ես կարողանամ ինտեգրվեմ ու ինձ օգնում էին թարգմանության հարցում շատ շնորհակալ եմ երբեք ձեր դեմ չեմ եղել ձեզ բոլորիդ շատ սիրում եւ հարգում եմ շատ շնորհակալ եմ բոլորիցդ Alors, pour aller encore plus loin, je vais vous parler de mon expérience en tant que Canadienne. Comme je l'ai déjà mentionné, que je suis étudiante en hôtellerie-restauration à Collège de la Salle. À vrai dire, dans mon pays, j'ai étudié beaucoup de choses. J'ai étudié la biologie à l'université. Mais malheureusement, quand j'ai fait l'équivalence, ils m'ont donné rien du tout. Donc, je devais recommencer mes études en tant que biologiste ou n'importe quel métier. Donc, ça ne va pas fonctionner avec moi. Et avec beaucoup de gens qui arrivent avec leurs études, avec leur baccalauréat, maîtrise, mais ça ne marche pas. Ils n'acceptent pas ça parce que leur niveau d'éducation est plus élevé que dans notre pays. Malheureusement, c'est ça. Donc, en étudiant n'importe quel médecine, ils ne vont pas avoir l'opportunité de travailler comme docteur. Vous comprenez? Donc, c'est ça. Ուզում եմ իպաս նշել, որ երբ որ ես գտնվում եմ Հայաստանում, ես սովորում եմ պետական համալսարանի կենսամոլության ֆակուլտետում որպես կենսաբան, բայց երբ որ ժամանեցի այստեղ իմ ուսումը ինչքան թուղթ բերել էի եւ այլն, իրանք ոչինչ չունեցին, ասին որ դուք պետք է նորից սկսեք սովորել համալսարանում կամ ինչ-որ քոլեջում որպես կենսաբան կամ ուրիշ մասնագիտությամբ։ Ուրեմն ոնց որ բոլորը այնպես էր ես, մենք ստիպված ենք նորից վերսկսել մեր ուսման գործընթացը, գնալով համալսարան, թե քոլեջ կամ չգիտեմ, որպես կենսաբան եւ այլն։ Ուրեմն իրանք չեն ընդունում ոչ մի փաստ որպես ապացույց, որպես հիմք, որտեղ իրենց ուսումնական համակարգը ավելի բարձր է, քան թե մեր երկրներում։ Ու դա իսկապես այդպես է։ Որտեղ իրենց ուսումնական համակարգը ավելի բարձր չափանիշներ ունի, քան թե Հայաստանում, քան թե ուրիշ երկրում։ Դրա համար նրանք դեմ են, չեն ընդունում դրանք։ Donc, pour faire des études en français, il nous faut une base. Parce qu'on ne peut pas apprendre un métier sans avoir appris le français. Donc, ça m'a pris du temps. Ça m'a pris quand même 3 ans pour que je maîtrise bien la langue française. J'ai passé par Franciation. J'ai étudié le français à l'UQAM pendant 1 an. J'ai fait un certificat à l'UQAM en tant que langue française langue seconde. Donc, après ça, j'ai fait la demande pour rentrer au Collège de la Salle. En tant qu'étudiant en hôtellerie-restauration. Donc, c'est ça. Ուրեմն որ կարողանանք ունենալ այդ շանսը սովորել ֆրանսերենով, չինեթի մենք պետք է դիապետենք լեզվին, որը շատ կարևոր է, որովհետև հնարավոր չի գնել համալսարան կամ քոլեջ առանց լեզվի իմացության։ Իմ համար դա ինձ համար տևեց մի 3 տարի, որով ես անցա, որ ընթացքում ես կարողացա սովորել ֆրանսերեն, դիապետել ու Որստո ես գնացի քոլեջ, լասալ, որ հոթել մենեջմենտ եմ սովորում այնտեղ։ Դա ինձ շատ օգնեց իմ ֆրանսերեն իմացությունը, շատ է օգնում հիմնականում, որտեղ ես խոսում եմ ֆրանսերեն, գրում, կարդալ, ամեն ինչ կարողանում եմ որպես ուսանող։ Tout ce que je vais mentionner, je parle plus arménien. C'est tellement bizarre, mais dans ma vie quotidienne, je communique en français du matin jusqu'à soir parce que pendant mes cours, on apprend en français. Donc, avec mes camarades, mes amis, je parle en français. Donc, il y a comme 2 ou 3 personnes avec qui je peux communiquer en arménien. C'est très rare. C'est un peu dommage, mais bref, c'est ça la vie. J'ai choisi d'être dans une ville multiculturelle, donc je dois m'intégrer. C'est pas eux qui doivent m'intégrer, c'est moi-même parce que c'est moi l'arrivante. C'est pas eux, ils ont pas immigré en Arménie, donc c'est à moi de m'adapter, n'est-ce pas? Ուզում եմ նշել մի փաստ, որ ես իմ աուրայում չեմ խոսում հայերեն ընդհանրապես։ Շատ մի քիչ աննորմալ երևույթ է, բայց ես ոտնջև երեկո գտնվում եմ օնլայն դասընթացնում, որտեղ գիտենք բոլորս ինչի համար խոսում եմ ինքս այդ ֆրանսերեն, հայերեն ընդհանրապես խոսում եմ մի երկու երեկոքու հետ, ովքեր որ շատ հազվադեպ է ստացվում։
Ցավում դրա համար, բայց այդպես է կյանքը, որտեղ ես նախընտրեցի լինել որպես կանադացի ինտեգրվել այս միջավայրին, այս մտնոլորտին, որովհետև ես չեմ կարող ապրել որպես հայ այստեղ, որտեղ քանի որ ես ժամանել եմ այստեղ, ես պետք է իրենց հարմարվեմ, չէ՞ որ ես եմ այստեղ եկել, ոչ թե իրենք են եկել Հայաստան, ուրեմն ես պետք է հարմարվեմ ոչ թե իրենք։ Շատ կարևոր փաստ է ինձ թվում է այդ ամեն ինչը։ Donc, je suis sûre que parmi vous, je peux trouver des Arméniens qui me jugent en ce moment. Mais écoutez, si on vient au Canada, si on a décidé de vivre au Canada, il faut pas ramener toutes nos habitudes de notre vie qu'on a eues dans notre pays. Il ne faut pas les appliquer ici. Parce qu'à certains points, ça ne marche plus. Parce que la vie est complètement différente au Canada et en Arménie. Et le but qu'on est là, parce qu'on veut vraiment changer notre vie pour mieux, pour bien nous sentir en tant que citoyen, en tant que la personne. Parce que tout ce qu'on n'a pas vécu en Arménie, on est venu ici pour la chercher. Donc, en ramenant tout notre bagage qui est vraiment avec nous, là, ça ne va pas fonctionner ici. Je m'excuse, mais c'est ça la vérité. Ես վստահ եմ, որ ձեր մեջ կան հայեր, ովքեր ինձ նայում են այս պահին։ Կմնանք ես պետք է մի հատ կարևոր բան ասեմ։ Երբ որ մենք այս ենք ժամանում ենք Կանադա, մենք բերում ենք մեր հետ այդ ավանդույթները, այդ ամեն կյանքի բոլոր նպատակները, որ ունենք անցյալում, ու փորձում ենք դրանք իրագործել Կանադայում, բայց կներեք դա չի աշխատում, դա չի ստացվում այդպես, որովհետև շատ տարբեր է կյանքը Հայաստանում եւ Կանադայում, որովհետև ամեն ինչն է տարբեր։ Ժողովուրդը, լեզուն, մշակույթը, ամեն ինչ, եւ մեր հետ բերելով այդ ամեն ինչը մենք փորձում ենք ներգրավել մեր կյանքում, բայց կներեք մենք ինչ են մեր նպատակը Կանադայի նա էր, որ մենք կարողանանք մեր կյանքը լավացնել դեպի լավը, ունենանք լավ ապագա։ Հին բաները չեն աշխատում առաջվա։ Այն բաները, որոնք մենք անում ենք Հայաստանում, դա չի կարողանա, հնարավոր չի իրագործել Կանադայում։ Դրանք երկու տարբեր երկրներ են ու հնարավոր չի լինել որպես հայ մտածելակերպով ապրել Կանադայում, քիչ դա normal chi. Je ne vais pas vous guider, non, pas du tout, mais je vais juste vous parler de mon exemple. Je vais vous juste raconter tout ce qui est arrivé avec moi. Donc, quand je suis arrivée ici, j'avais vraiment des buts. Je voulais vraiment étudier, continuer mes études en tant que biologiste et travailler, nanana. Mais écoutez, ils m'ont dit que ça n'a pas fonctionné. Donc, comme je devais recommencer, tout ce que je n'ai pas aimé de faire, tout ce que je n'ai pas voulu faire, c'est recommencer tout ce que j'aime pas. Parce qu'en Arménie, j'ai pas aimé la biologie du tout. C'était le rêve de ma tante qui voulait que je sois la biologiste. Donc, c'était ma décision d'abandonner ma profession et commencer ma nouvelle vie avec une nouvelle page en tant que gestionnaire en hôtellerie et restauration. Չեմ ուզում ինչ մեկին առաջնորդել կամ ասել ով որն է ճիշտ որը սխալ, բայց ես կպատնեմ իմ մասին, որպես մարդ, ով որ եկավ ժամանեց Կանադա, ով որ ուզում էր դառնալ կենսաբան, շարունակել ուսումը, աշխատել եւ այլն, բայց դա չէր ստացվում, որովհետեւ ասին որ հնարավոր չի, մեր ուսման մակարդակը բավականին բարձր չի, ու չեն ընդունում այդ ամեն ինչը։ Դրա համար ես ստիպված էի վերսկսել մասնագիտությունը փորձելով սովորել կրկին, որը բնականաբար տային էր, բայց քանի որ ես չի ասում կենսամոլությունը, որովհետեւ փոխել այդ ամեն ինչը, ես կյանքս որպես նորմալ, որ կարողանամ ունենամ ապագա։ Ես մտածեցի hotel management-ը, որն ինձ շատ ոգևորեց, որպես մասնագիտություն եւ որպես առաջխաղացում, ոնց որ ասում են։ Ce que je trouve qui est important dans la vie, c'est être flexible. C'est-à-dire, si quelque chose ne marche pas, il ne faut pas casser la tête pour ça. Parce que de toute façon, ça ne va pas fonctionner. Et ça va vous ramener nulle part. Donc, il faut trouver le chemin qui va vous ramener en avant, vers l'avant. C'est votre futur, votre carrière, vos études, votre famille, ou je ne sais pas quoi. Mais il ne faut pas rester en arrière. Il ne faut pas s'appliquer toutes les choses qu'on a ramenées avec nous. Il faut les laisser derrière nous. Parce que devant, il y a beaucoup de nouvelles choses qu'on doit apprendre, qu'on doit améliorer dans notre vie pour avoir une vie de qualité qui est très nécessaire pour la personne. Ինչու նշել չպետք է ներկյանքում այդպես համավ
Ուզենան ինչ-որ մենք ուզում ենք պետք է անենք ու չի ստացվում, որտեղ դա չի ստացվելու ընդհանրապես։ Պետք է փորձեք գտնել ուրիշ ճանապարհ, ուրիշ լավ ուղի, որ ձեզ կաժանրի կբերի դեպի լավ կյանք, որը շատ կարևոր է որպես մարդ, որպես անհատ, ունենալ լավ կյանք, բարեկեցիկ կյանք, որը հատկապես Կանադայում շատ կարևոր նշանակություն ունի։ Ուրեմն ինչ որ մենք բերենք մեր հետ մեր նպատակները, մեր ցանկությունները, մեր ավանդույթները, դա իրանք չեն ասել, չեն իրագործվելու այստեղ, որտեղ հնարավոր չի լինել այդպես, հնարավոր չի ապրել անցյալով, որտեղ մեր ապագան ավելի լավն է։ So միշտ պետք է նայենք առաջ, թողնելով անցյալում այդ ամեն ինչ, ինչ որ մենք ունենք մեր երկրում։ Mes chers amis, je sais que vous allez me dire que je peux faire ça en restant dans ma communauté, en me gardant avec les Arméniennes. Oui, vous avez raison. Mais pourquoi la raison? Donnez-moi une raison pourquoi je dois faire ça. Moi, je ne pense pas comme une Arménienne. Je pensais comme une Arménienne avant, il y a 6 ans. Mais pendant 6 ans, c'est quand même assez longtemps pour comprendre, pour m'adapter dans une communauté qui est vraiment différente que la nôtre. Oui, j'ai fréquenté beaucoup de gens canadiens, québécois, d'autres nationalités, qui m'ont fait comprendre que tous les stéréotypes que j'ai ramenés avec moi, ça ne sert à rien de les garder dans ma vie, parce que ça m'empêche d'avancer dans ma vie. Ça m'empêche d'avoir un courage et étudier et faire d'autres choses. Ես վստահ եմ, որ հիմա ինձ բոլորը ասելու են, ինչու չես կարող լինել հայրի շրջանակում եւ ունենալ քո կյանքը որպես հայ, ես կասեմ դες մի բան։ Տվեք ինձ մի պատճառ ինչ ես դա պետք է անեմ։ Ես շատ հանդիպել եմ շատ կանադացիների, քեբեկցիների եւ այլ ներկայացուցիչների, ովքեր հակասեցին, որ այս կյանքը այդքան կարճ է, որ ես հնարավոր չէ ամեն ինչի մեջ բերել ավանդույթները եւ այլ մտածելակերպը, որ ես ունեի, ու 6 տարվա ընթացքում ինչ որ ես ապրեցի այստեղ, ես դարձա լրիվ ուրիշ մարդ, ով որ չի վախենում առաջ գնալ, չի վախենում ինչ որ բաներ անել, մտածել կամ այդ կարծրատիպերից դուրս է գտնվում։ Ու ինչի պետք է այդ ամեն ինչը մենք փորձենք մեր հետ բերել եւ փորձել այդ ամեն ինչը ներգրավել մեր կյանքում։ Ինչի շատ կարճ է կյանքը, հնարավոր չի ապրել այդ կարծրատիպերով։ Bref, je ne vais pas aller plus loin que ça. Juste pour vous dire que la vie est tellement différente au Canada et en Arménie, donc c'est incomparable à certains points parce que il y a plusieurs facteurs pour vous mentionner, comme la qualité de vie, les études, la langue, la culture, la communauté, la mentalité. Il y a beaucoup de choses qui sont tellement différentes et difficiles à apprendre pour la personne qui arrive ici au Canada. Donc, surtout les gens qui sont un peu têtus là, qui n'arrivent pas à comprendre que tout ce qu'ils ont ramené avec eux, ça ne va pas fonctionner ici, ça leur prend du temps pour apprendre. Comme moi aussi en tant que Jasmine, je croyais que tous les rêves, tout ce que j'ai vécu en Arménie, ça va continuer ici. Non, pas du tout, c'est pas le cas. Ավելի հեու չեմ գնա, ընդհանրապես ես կպատնեմ, կասեմ, որ այն ամեն ինչը, որ մենք բերում ենք մեր հետ այստեղ Կանադա, չի ազդում, ընդհանրապես չի աշխատում, որտեղ Կանադայում եւ Հայաստանում կյանքը լրիվ տարբեր են, հնարավոր չի նրանց համատել։ Ուրեմն, որպեսզի ունենաս լավ կյանք, պետք է ընդհանրապես քեզ հարմարեցնես, հարմարվես միջավայրին, որտեղ ամեն ինչ այստեղ տարբեր է, լեզուն, մշակույթը, մարդիկ, խոսել, ապրել մտքերը, մտածելակերպ մեր հետ, մեր նպատակները, որ մենք բերում ենք մեր հետ այստեղ, դրանք չեն աշխատում։ Հնարավոր չի դա, պետք է հարմարվես, որտեղ դու ես գալիս, ոչ թե իրենք են գալիս քո երկիր։ Որպես Jasmine ես նույնը արեցի, ես երբ որ եկա այստեղ, ես փորձում էի ամեն ինչը, ինձ թվում էր որ կյանքը պետք է շարունակվի ոնց որ առաջ էր, բայց այդպես չի, նպատակը դա չէր, չաշխատեց։ Donc, tout ce que je veux dire, les gens, les Arméniens qui habitent en Arménie, ne croyez pas que notre vie est si facile. On ramasse l'argent partout, ça pousse partout là. Non, pas du tout. Il faut travailler très très fort. Il faut bien étudier, il faut bien s'intégrer. Il faut pas garder tout ce qu'on a ramené avec nous.
on doit mettre une croix rouge, c'est terminé, notre vie en arrière de nous, ça reste en arrière de nous. On doit recommencer notre vie en tant qu'une nouvelle personne. Donc, pour bien réussir dans votre vie, il faut pas rester à la maison, il faut pas vraiment faire des choses qu'on fait en Arménie. Parce que à certains points, on va plus avancer et ça va nous empêcher d'avoir une meilleure qualité de vie. Ինչ որ ուզում ասել Հայաստանի հայերին, մի կարծեք թե մենք այստեղ շատ լավ ենք ապրում, մեր կյանքը շաքարից է կամ մենք փողերը հավաքում ենք ամենտեղ sense թափածը, այդպես չի։ Որպեսզի ունենաս լավ կյանք, լավ ապագա, պիտի աշխատենք շատ ամեն օր, չպետք է անենք այն ամեն ինչ որ մենք արել ենք Հայաստանում, որտեղ մի որ ժամանակ գալիս է որ հասկանում ենք որ մենք նույն տեղում ենք։ Ժամանակը անցնում է, բայց դու նույն տեղում ես, դա անհնարին է։ Ժամանակը որ անցնում է չես կարող ժամանակը հետ վերես, դրա համար պետք է սովորենք, աշխատենք, ինտեգրվենք, որտեղ այն ամեն ինչ որ մեր վերն ենք, մենք պետք է բեժնենք այդ ամեն ինչը, որտեղ դա չի աշխատում։ Կողմի հետ համաձայն եք կամ ոչ, բայց իրականությունը դա է ըստ իս։ Donc, pour terminer cette vidéo, je vais vous dire quelque chose de très important. Même si c'est les vacances pour certains des étudiants, des élèves comme en Arménie, en banque ici, mais c'est pas le temps de rien faire, c'est pas le temps de relaxer. Si vous voulez vraiment réussir dans votre vie, il faut travailler parce que le temps est précis, n'est-ce pas? Donc, il faut travailler, étudier et penser positivement parce que pour arriver à notre but, il faut travailler très fort. Il ne faut pas rester à la maison en train d'écouter YouTube, Netflix ou quoi que ce soit. Il faut réviser tout ce qu'on a appris. C'est ça que je fais actuellement. Et je vous encourage à faire ça. Merci pour votre écoute. Merci pour votre attention. Si vous aimez ça, peut-être si j'aurai le temps, je vais faire une autre vidéo. Merci, au revoir, adieu, bonne soirée. Ուրեմն որպես վերջաբան կուզեմ դες մի բան ասել, որ շատ կարևոր է իմ համար, չնայած մենք արձակուրդում ենք, ինչպես ասում եմ, բեսել այստեղ, մենամ արձակուրդները դպրոցում, համալսարանում, բայց ժամանակ չի հանգստանալու, պետք է սովորենք, պետք է կրկնենք այն ամեն ինչ որ մենք անցել ենք, որտեղ ժամանակը շատ կարճ է, որ ժամանակը անցնում է ու հասկանում ես, որ չես կարողացել հասնել մի որոշ նպատակի, որը դու ունեիր, այնքան թվում է անիմաստ եւ նպատակազուրկ որ ես անում եմ հիմա, ես պետք է չնայած ես արձակուրդում եմ, ես փորձում եմ ժամանակ տրամադրել ուսմանը, իմ արարկաները, որոնք անցել եմ ես անցյալում, ես փորձում եմ նրանք վերհիշել ու կրկնել, ինչպես միշտ է անում, թարապես։ Շատ շնորհակալություն ինձ ասելու համար, ուշադրության համար նույնպես, եթե ուզում եք նման վիդեոներ, ես ժամանակ ունենամ, դες անպայման ուրիշ վիդեո կպատրաստեմ։ Շատ շնորհակալ եմ, բարի երեկո, բարի գիշեր։